Օհանյան, Ռաֆի, Օսկանյան դաշի, ժառանգություն, համախմբում, հաղթանակ։ Ինձ համար եւ վստահ եմ մեր բոլոր հայրենիքիցների համար, անկախ մեր քաղաքական հայաստաններից, հարցերի հարցը Հայաստանի եւ Արցախի անվտանգությունն է։ Իր բոլոր բաղադրիչներով ռազմական, տնտեսական, ժողովրդագրական, տեղեկատվական, կրթական, առողջապահական եւ այլ խնդիրներում։ Եվ ես կոչ եմ անում բոլոր քաղաքական ուժերին նախընտրական այս փուլում քննարկումներ է տանել հենց անվտանգության տեսանկյունից, հասարակությանը չմղել պոպուլիզմի եւ անհիմն խոստումների թակարդը։ Ռաֆի Հովհաննեսյանը երկրաշարժից անմիջապես հետո, ես անկախությունից հետո իրոք լքեցինք մեր հանքիստ կյանքը Միացյալ Նահանգներում, եկանք Հայաստան մասնակից դառնալու մեր պետականության շինարարությանը։ Այստեղ ասվեց արդեն, Սեյրան Օհանյանը իր գիտակցական կյանքի ողջ մասը նվիրել է Արցախի ազատությանը եւ նաեւ հայրենիքի պաշտպանությանը։ Ավասիկ սա է մեր նվիրումը։ Ես 2 տասնամյակ եղել եմ իշխանության մեջ, որպես անհատ, իհարկե, ես իմ բազմաթիվ թերություններ ունիմ, բայց 2 հարցում ես ինձ անդերի եմ համարում. նվիրում հայրենիքին եւ ազնիվ աշխատանք պետական համագարքում։ Մենք ասում ենք, այո, Հայաստանի ինքնիշխանությանը, Արցախի տարածքային ամբողջականությանը, եւ ասում ենք, այո, հայ զինվորին, որ այսօր կանգնած է մեր սահմանի վրա, եւ հանուն մեր գորուսների եւ մեր հերոսների, եւ նրանք, որ այսօր ջաղերի հետևում են սեփական երկրում որպես քաղաքական բանդարգյալ, մենք այս պայքարը պիտի դանենք։ Մեր ժողովուրդը միշտ պայքարում է իր իրավունքների համար, մեր ժառանգության համար, բոլորիս անցած ուղու ժառանգության համար, ոտքի է ելնում անարդարության դեմ, միշտ երազելով լուսավոր ապագան։ Բազմիցս փորձել են անանցանելի դարձնել այդ ճանապարհը, փորձել են կոտրել մեր կամքը, որպեսզի մենք ուրանանք և մոռացության մատնենք մեր իսկ կառուցած պատմական ժառանգությունը։ Միակ ճանապարհը, որպեսզի մենք տեղ կանգնենք մեր ժառանգությանը, դա համախմբումն է։ Միայն միավորվելով և համախմբմամբ մենք կարող ենք պայքարել անոր իրականության և անարդարության դեմ։ Դա առաջի պատճառն է, իսկապես բոլորս պետք է փողոցում լինենք։ Համախմբում, որ կբերի բաղձալի հաղթանակի։ Մենք ասում ենք, հերիք է, ժամանակն է տեղ կանգնել մեր հաղթանակին։ Օհանյան, Ռաֆի, Օսկանյան դաշինք, ժառանգություն, համախմբում, հաղթանակ։ Հայաստանը վաղուց արդեն արդարության վերականգնման կարիք է զգում։ Մենք այսօր այստեղ ենք, որ Հայաստանը դառնա արդար երկիր, որտեղ ընտրությունների արդյունքները չեն կեղծվի, որտեղ մարդու իրավունքները չեն խախտվի և որտեղ մարդը պաշտպանված կլինի։ Մենք հավատում ենք, որ հնարավոր է ունենալ այսպիսի Հայաստան, և ամեն ինչ անելու ենք այս գաղափարի հաղթանակի համար։ Օհանյան, Ռաֆի, Օսկանյան դաշի, ժառանգություն, համախմբում, հաղթանակ։